բարձրացման մեջ, որովհետև առևտրային բանկերում ավելի բարձր տեմպերով են աշխատավարձները բարձանում։ Մենք վերջի տարիներին մենակ անդրադարձել ենք այդ բնականոն աճերին, կապված ստաժի հետ, փորձառության հետ եւ այլն։ Իսկ Պարքևի վճարներ։ Այդ ամբողջը իրար հետ։ Պարոն Ջավեդյան, այսքան մասնավոր հատվածի հետ մրցունակ չէ աշխատավարձը։ Ես պահին ոչ, ես նկատի ունեմ, եթե նկատի ունեք առևտրային բանկերը, մենք դեռ մրցունակ չենք ու դրա համար բավականին լուրջ հասելիություն ունենք կենտրոնական բանկից։ Մենք տարեկան միջին ունենում ենք 50-60 հոգի, այս տարի 100-ից ավել աշխատակից դուրս է եկել։ Եթե բանկից աշխատել, ինչու կառավարությունը չի դիմում փոխել այդ գործակիցը կամ դա ինչու է փոխվում, դեռ որ ասում եք, ինչպես է կարգավորվում, ո՞ր գործակից ինչպես է սահմանվում։ Երևի հարցը ճիշտ չհասկացա, բայց ասում եք հատուկ կարգա, որ աշխատավարձը չափվում է կենտրոնական։ Չէ, չէ, այդ օրենքով է կարգավորվում, մենք կառավարության հետ բյուջեի հետ որևէ կապ չունի։ Կենտրոնական բանկ այդ առումով մենք փողը բյուջեից չենք ստանում, այլ մենք ինքներս մեր փողն ենք օգտագործում աշխատավարձ տալուց ու աշխատավարձ տալուց մենք գործում ենք համապատասխան օրենքի։ Դա կարգավորվում է օրենքով։ Դե, չէ, նորմալ է, օրենքի վերանայման կարիք չկա, այս պահին ես ուզում եմ ասեմ, որ այս պահին 8%-ով առևտրային բանկերը օրինակ կանխատեսում են հաջորդ տարվա համար աշխատավարձների բարձրացում։ Մենք առաջարկել ենք 1.9%-ական։ Այն էլ ամբողջությամբ դա վերաբերվելու է բնականոն աճին, ոչ թե չենք նախատեսել աշխատավարձի աճ։ Մենք հետ ենք մնալու այդ առումով առևտրային բանկերից։ Պարոն Ջավեդյան, մի հարց է, քրեական գործերի կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում Հայաստանից կապիտալի արտահոսքի դեպքեր կան, ինչ որ որոշ անձանց։ Գիտեք ինչ, Հայաստանի արտահոսքի, կապիտալի արտահոսքի մասին եթե խոսում ենք, այդ պարագայում մենք $500 միլիոն առաջ չենք ելնի։ Մենք հիմա պիտի ծախած ելնենք, եթե արտահոսք ելնենք, իսկ մենք գնել ենք դոլար, այդ նշանակում է ներհոս կա, ոչ թե արտահոսք։ Կարող եք ֆիքսել, որ չունի։ Պարոն Ջավեդյան, այսինքն չկա առանձին անհատների կողմից կապիտալը իրենց երկրից դուրս տանել։ Մենք տենց երևույթներ չենք տեսել, տենց երևույթներ հենց տեսնենք, համապատասխան ծառայություններ ունենք։ Իսկ ներհոսքը այդպես որ բերեն։ Ներհոսք ունեն, իհարկե։ Պարոն Ջավեդյան, ընդհանրապես սպառողական վարկերի աճը եկող տարի, եթե չիրականանա այդ ավտոմեքենաների վաճառքը եւ քաղաքացիները ցածրած վարկերի տակ ընկնեն, այստեղ կան ռիսկ այդ վճարումակ պահանջարկի նվազման եւ կարողանալու։ Այդ գնահատականը չեմ ուզում կոնկրետ գործառույթին տան, բայց ես վստահ եմ, որ այդ մեքենաները, որ գնել են, կվաճառեն, որովհետեւ տենց խոչընդոտ չի լինել ու վաճառքի թերաբերյալ լինելու է խոչընդոտ գնելու այդ մեքենաները ներկրելու ասով, թե չէ, ոնց որ թե տենց խոչընդոտ չկա, այդ դասման եւ պահանջարկի համանապատ լինելու։ Դա այդ երևույթի մասին կարելի է երկար խոսել, բայց հələ դեռ ուսումնասիրած չի ամբողջությամբ այդ երևույթը։ Այս պահին ես գիտեմ, որ այս տարի նախատեսվում է 150,000-ից ավել նախատեսվում է մեքենաներ։ Եվ ընդհանրապես այդ կենսապոշտակներին ավելացման եւ աշխատավարձերին նրանք պահանջարկի ավելացումը ավելացումը փոխող գնաճային ճնշումը որքան։ Դե տեսեք, հիմա ավելի շատ մեզ քննադատում են ցածր գնաճի համար, ոչ թե բարձր։ Ես էլ դե նման մտածում եմ, որ ցածր գնաճը ամենակարևոր երևույթը գնաճային սպասումները, որը իսպար բարձր գնաճային սպասումները վերացել է Հայաստանի Հանրապետությունում, ինձ թվում է դա կարելի է անվանել մեր լավագույն, ասենք, մեղափոխություն, դրան չի կարելի ասել, ինչ-որ ձեր վերումներից մեկ։ Պարոն Ջավեդյան, տնտեսության մեջ հնարավոր ռիսկերի դեպքում արդյոք մեր երկիրը, մեր տնտեսությունը պատրաստ է այդ ռիսկերին դիմագրավել, ինչ է կարծում։ Դե դա մեր գործն է, գնահատել այն ռիսկերը, որոնք առկա են այսօր տնտեսությունում, համաշխարհային տնտեսությունում, եւ այն ռիսկերը, որը կարող են գալ այլ երկրներից, ու համանդրությամբ ամրագրված է, որ մենք պատասխանատու ենք թե գների, թե ֆինանսական կայունության։ Ես թվում եմ, ենք մեր գործը նորմալ իրականացնում։ Բան Ջավեդյան, ես պատմեմ, որ ինքն բիզնեսի հետ կապված ենք։ Աշխատում ենք այսօր դրա վերաբերյալ մենք որոշակի ինչ-որ բաներ, կարծեմ, մեր լրատվականը կոմունիկացիա արելա, աշխատում ենք հետներ, ես վստահ չեմ, որ մեր գործընկերները այս պահին պատրաստ կլինեն ընդունելու
այն որոշակի տեխնիկական սխալները, որը կան, բայց դա ոչինչ, դա թույլ կտա մեզ հաջորդ տարիներին ավելի հստակ պատկեր ունենալ այն երևույթների, որոնք կան Հայաստանի Հանրապետությունում և երկյակի ստանդարտների բացառությանը, ասենք որ ուրիշ երկրում այլ ձև մոտեցում լինի, մեր երկրում այլ։ Այդ կամ շնակարծ։